Մերթազորի ինքնապաշտպանության կազմակերպիչներից Արնո Մկրտչյանն այսօր կդառնար 70 տարեկան։ Նրա հայրենասեր ու նվիրյալ տեսակը այսօր էլ շատ լավ են հիշում թե հարազատները, թե մարտական ընկերները։ Այրին Ալվարդ Մկրտչյանը հիշում է, ամուսինը գիտակցված պատերազմ էր գնում իր դստրերին խաղաղ ու ազատ հայրենիք թողնելու երազանքով։ Նրա հայրենասիրական նախաձեռնությունների մասին մեծ ոգևորությամբ են պատմում իրեն ճանաչողները։ Արնոն իսկական հայրենասեր էր։ Նա 4 դստուր ունի, նույնիսկ 4-րդ դստեր ծնունդը նրան հետ չպահեց, նա գնաց պաշտպանելու իր հայրենիքը։ Նվիրյալ հայորդու համար հայրենիքը գերագույն արժեք էր։ Ամուսնացել և բնակություն էր հաստատել Ստեփանակերտում, սակայն 88-ին, երբ սկսվեց Արցախյան շարժումը, իր շուրջը համախմբեց տասնյակ նվիրյալների և մեկնեց կազմակերպելու Բերդաձորի ինքնապաշտպանությունը։ Տարիներ շարունակ ադրբեջանցիների վայրագությունների նականատես լինելով շատ լավ հասկանում էր, որ հակառակորդի մտադրությունը Բերդաձորի ենթաշրջանի հայաթափումն էր։ Ես ուզում եմ շնորհակալական այդ տղաների, որոնք գտնում եմ Բերդաձորում, մեծ հետ կողքի կանաց, մեկ կանաց, ծերերի և հայրերի կողքի կանաց, և զորը գիշեր պաշտպանում եմ Բերդաձորի անդորը։ Դրանք հիմնականում ես կասեի, մեր հույսը հավատ այդ տղաները, և ունիս մայիսի 6-ին, այցար տարվա մայիսի 6-ին, ուլտիմատի պահանջով Ադրբեջանի Նարոդու ֆրոնտը պահանջը, որ զորակը թողնել, երեքօրվա ընթացքում և դատարկել, այդ օրերին ստեղծվեց ինքնապաշտպանության խորհրդի գաղափար և ծնվեց դա։ Արցախը հաղթանակած տեսնելու մասին էր երազում ու շարունակ կրկնում, որ մեր կողքին Մայր Հայաստանը պետք է լինի։ Ու այն ժամանակ, երբ ընկերների ցանկությամբ նաև Բերդաձորի խմբի հրամանատար պետք է նշանակվեր, հրաժարվեց հիմնավորելով, թե առանց Հայաստանի Արցախը անկարող կլինի դիմանալ, և խմբի հրամանատարը Հայաստանից պետք է լինի, ու հայրենիքի պաշտպանությունն էլ այդ գաղափարով կազմակերպեց։ Առաջ Հայաստանի կարծես թե ոչնչություն էր մեր այդ գոյությունը։ Եվ հա, այսպես ասած, այս կողմից, որ մի հակառույց զորը, որ անջատում է Բերդաձորը Մայր Հայաստանից, այդ 7 կիլոմետրանոց պատնեշը ճեղքեց մեր Հայաստանի տղաները և անցան զորած։ Բերդաձորի հինշեն գյուղի ֆիզիկայի ուսուցիչ և մասնագիտության ֆիզիկոս Արնո Մկրտչյանը պատերազմի տարիներին նաև զինագործությամբ էր զբաղվում։ 90-ականներին իր ինքնաշեն թնդանոթն էր նաև փորձում աշխատեցնել, որն այսօր իր տեղն է գտել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության զոհված ազատամարտիկների հուշ-թանգարանի բակում։ Երբեք մահից չվախեցավ, այրին վկայում է, բոլոր փորձությունները պատվով էր հաղթահարում։ Մի անգամ, երբ եկավ իր ընկերոջ հետ, Կամազով էին եկել, այդ ժամանակի Լաչին Շուշի ճանապարհը փակ էր։ Ասում էի, Արնո, այդ ոնց ա, որ եկել ես։ Ասում է, բա պետի գամ, ինչ պետի անեմ, վախենալ չկա, որ բոլորը վախենան, ինչ պետի դառնա։ Անվերապահ հավատում էր ազատագրված հայրենիքի գաղափարին ու ոչինչ չէր խնայում այդ երազանքին հասնելու ճանապարհին։ Արցախը Մայր Հայաստանին կապող միջանցքն ազատագրելն իր համար գերնպատակ էր, որովհետև հասկանում էր, հակառակը Արցախի կործանում էր նշանակելու։ Եվ մենք միջև ես կկանգնենք, միջև այս հանգույցը, որ մեզ նշանակություն ունի, Արցախ Հայաստան կապի հանգույցը Բերդաձորը, անառիկ է կմնա, և մենք մի այդ օղակը կպաշտպանենք անառիկ Բերդինովա, որպես միջնաբերդ։ Մինչև 1991 թվականի մայիսը Արնո Մկրտչյան իր ընկերների հետ պահեց հայրենի եզերքը։ Ձերբակալվեց 91-ի մայիսի 15-ին ադրբեջանական ՕՄՕՆ-ի և նախկին խորհրդային միության ներքին ուժերի կողմից իրականացվող Կոլցո օպերացիայի ժամանակ Բերդաձորցիների հետ։ Բերդաձորի ենթաշրջանը զտագրվեց 1992-ի հաղթական մայիսին։ 93-ի սեպտեմբերին, այդպես էլ չտեսնելով ազատագրված Բերդաձորը, Շուշին և մի շարք այլ հայկական բնակավայրեր, Բաքվի բանտում սպանվեց Արնո Մկրտչյանը։ Այդ մահու պարգևատրվել է մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով։ Այսօր նրա անունն է կրում հին շենի միջնակարգ դպրոցը։ Նրա աչյունը, որը փոխանակման բեհնարավոր եղել ստանալ Բաքվից, ամփոփված է հայրենի հին շենի գերեզմանատանը։